սարված բանը, քանի որ մենք դատաշխքում փոխակամության եզրակացումն ենք, որ կախվելուց առաջ արդեն մահվելա հասա։ Ինչ ինքնասպանության մասին է։ Գրությունը բնականաբար իրենը չի ձեր կարծիքով։ Մենք վստահ ենք, որ իրենը չի գրությունը, որովհետև ոչ մի պատճառ չունի ինքնասպանության։ Չունի կարևորի պատճառ։ Ինքնասպանության վարկածը բացառվում է առհասարակ, ուղղակի ֆանտաստիկ այ ժանրից է, հատկապես ունենալով նաև դատաբժշկական ծառայության ծառայությունը։ Իսկ այն մասով, որ որոշ վկաների ճնշում են ենթարկել ռազմական ոստիկանությունը, դուք ինֆորմացիա ունեք։ Տեսեք, այդ մասով դեռ քննություն կիրականանա։ Քննություն կիրականացվի, կպարզվի, եթե ճնշում եղել է, ապա եթե նույնիսկ ես ենթադրաբար ընդունեմ եղել է ճնշում, ապա արդյոք այդ ճնշման հետևանքով փոխվել է անձանց ցուցմունքների առնահավարությունը։ Այսինքն տվել են այլ ցուցմունք, քան բան պիտի տային։ Որովհետև թեև ես նախորդ դատական ուստին ուղղակի հարգելի պատճառով ներկա չէի, բայց ես տեղեկացա, որ նույն ցուցմունք տվող անձը նշել է, որ այդ հրել են իրեն, թե ապտակել են, և այնուամենայնիվ չեն պարտադրել այլ բովանդակության ցուցմունք տալ։ Ընդամենը ասել են, ասա այն, ինչ եղել է։ Հիմա եթե իսկապես եղել է, այո, դա բռնություն է, բայց արդյոք այդ բռնության հետևանքով այլ որակի, այլ բնութիալ բովանդակության ցուցմունք են վերցրել։ Հարցը այստեղ է կայանում։ Թող քննություն իրականանա, թող պարզվի, թող ամեն ինչ պարզվի, մենք միայն կողմնակից ենք արդարդատաքննության, և բնականաբար, եթե կան այնպիսի վկաներ, որոնք կհայտարարեն, որ ճնշման ազդեցության տակ են ցուցմունքներ տվել, ապա դատարանը գոնե այն մարմինն է, որտեղ պարտավոր են և կարող են հանգիստ և ազատ ցուցմունք տալ։ Այլ հարց է, որ դատարանում հակառակը երբեմն դատարանում են կաշկանդվում ցուցմունքներ տալ։